Համարային զորակոչը շարունակվում է։ Հայրենիքի պաշտպանների նոր հերթափոխը ծառայության է մեկնում մեծ պատասխանատվությամբ ու բարձր տրամադրությամբ։ Տարածքային ստորաբաժանումից մինչև կենտրոնական հավաքակայան զորակոչիկներին ուղեկցել է զինուժի նկարահանող խումբը։ Երթվում եմ ծառայել անձնվիրաբար։ Հայրենիքին անմնացորդ ծառայելու երթում տված զինվորի թերևս բանակային ամենասպասված պահն արձանագրել է զինուժի տեսախցիկը։ Նորակոչիկները սերտում են բանակային այբուբենը։ Նրանց կողքին ու շարքում է նաև նախորդ շաբաթ բանակ զորակոչված հայ-նիգերիական ընտանիքի զավակը։ Եվ նոր կյանք ու վերածնունդ։ Զինուժի օբյեկտիվում դարձյալ ծնող դառնալու բերկրանքը վերապրած հերոսածին մայրերն են։ Դիտեք զինուժի թողարկումը շաբաթ ժամը 21:50-ին։